Ծառուկյան խմբակցության պատգամավոր Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի քարտուղար Նաիրա Զոհրաբյանը կգլխավորի ԲՀԿ Երևանի ավականու նախընտրական ցուցակը։ Եռյակում կլինեն Պետրոս Ղազարյանը եւ Արման Աբովյանը։ Նման որոշում է կայացրել Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից հրավիրված քաղաքական խորհրդի նիստում։ Ի դեպ, Ծառուկյան խմբակցության պատգամավոր Արարատ Զուրաբյանը եւս կմասնակցի առաջիկա ընտրություններին, գլխավորելով հայոց համազգային շարժման ցուցակը։ Հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը անդրադարձել է Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների դիտարկմանը, թե նրա մեղադրանքը անգրագիտություն է եւ որ քաղաքական հետապնդում է իրականացվում իրենց պաշտպանյալի նկատմամբ։ Ես չեմ իջնում իրենց մակարդակին եւ անձնական վիրավորանքներով իրենց պատասխանել չեմ ցանկանում։ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է սահմանադրական կարգը բռնի տապալելու մեջ։ Ուրեմն նման մեղադրանք առաջադրելու համար հիմք է հանդիսացել բանակի ներգրավումը։ Բանակի ներգրավումը քաղաքական գործընթացներում։ Արդյոք հեղափոխությունն ազդել է մարդկանց տրամադրության եւ արտագաղթի ծավալների վրա։ Վիճակագրական կոմիտեի ղեկավար Ստեփան Մնացականյանը նշում է. Ցավում եմ ձեր հարցերին չեմ կարող պատասխանել, նաև այն պատճառով, որ սահմանադրությամբ ամեն մի մարմին պարտավոր է իրեն օրենքով տրված լիազորություններով զբաղվել։ Մեր խնդիրը մեր հստակագրումն է։ 2007 թվականից Հանրապետության Արամի Ֆիրդուսի Տիգրան Մեծի փողոցների տները հայտնվել են իրացման գոտում եւ բնակիչները դեռ սպասում են, որ տեղում նոր թաղամաս կկառուցվի եւ իրենք տուն կունենան։ Կառուցապատողը պետք է լիներ Glendale Hills ընկերությունը, որը սնանկ է ճանաչվել։ Փողոքող քաղաքացիներին այսօր մտեցավ ազգային անվտանգության ծառայության պետ Արթուր Վանեցյանը, որը հայտարարեց, թե տեղյակ է խնդրին։ Գումարը կա, այդ գումարը հիմա չեմ ուզում բացահայտել, մոտ 15 միլիոն դոլարի մասին է։ Կհանդիպի բոլորի հետ ժամանակակից ասի, ես կարծում եմ 4-6 ամսանից ձեր բոլոր հարցերը։ Այսօր Երևանում մոտ կես ժամով փողոց են փակել օտարերկրացիները։ Նրանք թույլ չեն տալիս մեքենաների շարժ դեպի Միացյալ Ազգերի կազմակերպության շենք։ Այս կերպ Աֆղանստանի, Պարսկաստանի, Բանգլադեշի եւ այլ երկրների Երևանում ապաստանեց փախստականները բողոքում են իրենց տրամադրված հանրակացարանի պայմաններից։ Նրանք հայտարարում են, որ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակը ոչինչ չի անում եւ իրենց խնդիրներով չի զբաղվում։ Փախստականները խնդրում են կամ ապահովել տարրական պայմաններով կացարանով, կամ ուղարկել այլ երկիր։ Գազպրոմ Արմենիա ընկերության տեխնիկական տեսչության եւ գազի վերահսկողության բաժնի պետը համաձայն չէ, որ գազի ներդնային սպասարկման դիմաց վճարումները հիմնավորված չեն։ Տեխնիկական սպասարկման աշխատանքները վճարովի են եւ իզորեն պարտպանել ինչպես իրենց, այնպես էլ իրենց հարևանների անվտանգությունը։ Ուստի վճարները ախուզապելի են, իսկ դրա չվճարումների խոչընդոտելու դեպքում գազամատակարարը իրավունք ունի գազանջատումներ անելու, որը գալիս է անպայման իրենց անվտանգության ապահովման նկատառումներով առավել եւս բազմաբնակարան շենքերում։ Հայաստանցիների գազի ներդնային սպասարկումն իրականացնում է AEG Service ընկերությունը։ Աշոտ Գրիգորյանը բնակիչներին հիշեցնում է իրենց իսկ ստորագրած պայմանագրերի մասին։ Պայմանագրում նշված է երկու կողմերի պարտավորությունները, որտեղ միանշանակ գրված է տեխնիկական սպասարկման աշխատանքների իրենց մեջ ինչ են ներառում եւ որի համար սահմանված վճարը այսօր 2270 դրամ յուրաքանչյուր գազասարքի համար տարվա կտրվածքով։ Ի դեպ, չի բացառվում, որ առաջիկայում այս գործառույթն իրականացնի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Քաղաքացի Զարուհի Խաչատրյանը պնդում է, երկրում արդարադատության պակաս կա։ Կառավարության շենքի դիմաց նա նշում է, որ իր որդին դատապարտվել է 7 տարվա ազատազրկման, կրել է պատիժը արմավիր քրեակատարողական հիմնարկում, ազատ պետք է արձակվեր անցած տարի, սակայն պատիժը կրելու ժամկետն ավելացրել են անհասկանալի պատճառներով, այն դեպքում, երբ վերջինս ունի առողջական խնդիրներ։ Փթի խորոչում կես տա, որոնք իրանք տալիս են նավտիզին։ Նավտիզինը ինչ պետք է օգնի, եթե ինքը չի կարողանում շնչել։
Ալավերդու համար 12 հիմնական դպրոցում վերանորոգման աշխատանքներ են ընթանում։ Տնտեսված 19 միլիոն դրամ գումարը տնօրեն Գոհար Ավետյանը որոշել է ուղղել շենքային պայմանների բարելավմանը։ Դպրոցի երկու մասնաշենքերում հիմնանորոգվում է 7 դասասենյակ։ Շինարարական աշխատանքների մրցույթում հաղթել է Հոբոս Շին, ժամանակակ պատասխանատվությամբ ընկերությունը 16 միլիոն դրամ առաջարկելով։ Սկսել ենք մեծապով յուրաքանչյուր դասանում մի բրիգադ մտցրել ենք, որպեսզի կարողանանք հասցնենք ավարտին 25-ին հանձնենք, որ կարողանանք մաքրել երեխաները սեպտեմբերի 1-ից ուրախ մասնակցեն իրանց ուսումնական ծրագրերին։ Ներկայում շինարարները խորհրդային տարիներին տեղադրված մեծ պատուհանները նորերով են փոխարինում, կատարելով որոշ փոփոխություններ։ 8 երեխա ունեցող Սիմոնյանների ընտանիքը փողոցում հայտնվելու եզրին է։ Նրանց տունը 4-րդ աստիճանի վթարայնություն ունի։ Ստեղ ապրելու հնարավորություն չկա, այս պատը բլվիգը, ես եմ սարտե վերանորոգել, ստեղից 2-3 տարի առաջ։ Հայաստանի բրոնզքամարտի ֆեդերացիայի նախագահ վերընտրվեց միակ թեկնածու ազգային ժողովի պատգամավոր Արթուր Գևորգյանը։ Վերջինս հայտարարեց, ժամանակավորապես դադարեցրել էր իր լիազորությունները, որպեսզի ավելի շատ հնարավորություն տար մարդկանց առաջադրվելու և ունենալու հավասար մրցակցային պայմաններ, սակայն որպես թեկնածու առաջադրվելու ցանկություն հայտնել էր միայն Ուկրաինայի հավաքականի նախկին բրոնզքամարտի Հովանես Հովսեփյանը։ Հայաստանի Հանրապետության ֆեդերացիայի նախագահ կարող է լինել միայն հայաստանի քաղաքացի։ Ցավում եմ, որ այդ տղային դա էլ չէին տեղի կացրել։ Ես շատ ուրախ եմ և նորից եմ ասում, հաստատում եմ, մեր դռները բաց են, մեր համագործակցությունը կարող է լինել ցանկացած կերպ։ Ուղղակի մնում է այդ տղեն գա, դիմի մեզ, կամ էլ ընդամենը հայտարարություն էր դա։